7 տարի է իրանք իշխանության են։ Լավ, կընդունեի, եթե դա լիներ առաջի 1 տարին, 2 տարի, բայց դուք եկել եք իշխանության, դեզի պողպատետ չագուչ են տվել, որ այսինքն հարված է կոռուպցիային, ջարդեք, այդ միլիարդները թալանած հետ բերեիք, բայց եթե դուք ոչ մի բան չեք կարող անեք, ի վիճակի չեք, հեռացեք, չեք կարող անեք, ակնհայտ է, ու մեղքը գցեն իրավապահ մարմինների վրա, դա սխալ է։ Ես կարամ ասեմ ու պնդում եմ, որ իրավապահ մարմինները այդտեղ ոչ մի գործառույթ չունեն, որովհետև հրամանները վերևից իջացնում են։ Մենք տեսանք ազգային ժողովի միջադեպը այդ հայտնի, ինչ է լավ։ Բարձրաստիճան պաշտոնյաները ասեցին, որ հրամաններ է արձակվում։ Էդ էլ հո ընդդիմությունը չի ասել, հո ժողովուրդը չի ասել, հո այլ երկիր չի ասել։ Այսինքն հենց այս իշխանությունը դուք եք ասել, որ հրամաններ արձակում, էլ դուք ո՞նց եք ուզում իրավապահ մարմինների վրա մեղք գցել։ Որն է, այսինքն ամեն հարցում բոլորը մեղավոր են, բոլորը։ Հիմա տարական հարց, հիմա եթե մեկը գնա հարցազրույց վեկալի հասարակ ժողովուրդ իր կամքը արտահայտի, ասի ես դեմ եմ Նիկոլին, մի հատ Նիկոլական ասել է պարզա, գործակալ է։ Անկեղծ, վերջերս որ ակցիաներ են տեղի ունենում, ժողովուրդը հավաքվել էին բանկերի դիմաց, երբ որ իրանց հաշիվներին գումարը հանել են եւ իրենց անունով վարկել ձևակերպել, այսինքն տվյալ այդ հավաքից քաղաքական կոմպոնենտ չկա, մարդիկ իրանց հարցերով գնացել են իրանց բարձրացան։ Մտեք մի հատ տեսեք մեկնաբանություններ գրեք։ Էսի սրանց ուղարկած մարդն է, բանա, ժողովուրդ, էս ինչ են կատարում, էս ինչ են անում։ Այսօր հիբրիդային պատերազմ։ Հա, հիբրիդային։ Այսօր հենց հիմա եթե մարդ գցեն ավտոյի տակ ու այդ մարդու տնեցի գնան օրինակ դատախազության դեմ բողոքեն, ասեն, խի միջև հիմա ձերբակալա չի կամ քրեական գործ չի, ասել է, այ ռուսի շպիոն է, գործակալ է, ուղղորդած է, սա հիբրիդային պատերազմ է, ախր այդ անհետեցության էլ էլի պիտի վերջ չլինի, գոնե մի փոքր օբյեկտիվության էլի։